Варев дзес. Беларуси анватангучан хорти картугар Станислав Заса хуйса хайтнел вор 2019 тваканин станзналю е хаб гылхавор картугари партаканцюнера. На наев хайтнеле вор хандипумнере унецел хаб кантам еркернери гегаварнери хет воронк айт паштону мир текнацюцяна аванусюнен твэл. Фактор ТВ тагаварум е артакар кевлиазор деспан арман навасарзяна вори хетел менг кнаркенг хабкум хаястани унецел хантирнери харца. Я без чем карцом бурает, без что чем байтарцы колотцы. Что не знаю, чем бацаром. Боровете в Ерку, химна канан там нерит, Еркуса, Лукашенко, я в Назарбаева, а мы ничего не мен. Борпези за сите к национ ансни. Байца астер ярке ка в Евгайстане консенсус и на работе нарце. Я в Русастане дир корошу макар. Русастане хекаваре, инч без засне пандель, хаванчун это велись тек национа. Да, гидек инч, хайтарарцюн, хайтарарцюн, Лукашенко не лева, верчерес, хайтарарец, вор артенан трелен, да. Че? На мамбан чикардер. И матеснек инч песк зарганан депкера, а байцес ми банасем вор драшурджа, айт пес севервель, ев каревурель, айт паштони, нашанакман, айска майн, анснавуритян когмиц, езда айтян чем каревурум, ворофетев, ете челинер, челинер нахапат муцюн, хачатурови ет капвац. Եվ այսպես հարաբերությունները լարված չլինեին, որի պատճառով սկսվեց քաղաքական ամբողջ այս բախումները, ես համոզված եմ, որ շատ աննշան դա կանցնել։ Դուք հիշում եք, երբ որ Խաչատուրովին նշանակում էին, ինչ է, դա նորից դժվարությամբ հաջողվեց Հայաստանը, դժվարությամբ դա, որովհետև Հայաստանի դեմ նույն Լուկաշենկո, նույն Նազարբայև այդ կազմակերպության ներսում ինտրիգներ էին լարում. Եվ շատ վաղուց, առաջին իսկ օրվանից, սրա մասին է խոսքը, եվ Խաչատուրովի ընտրվելը կամ չընտրվելը կամ հեռանալը ամբողջ ի հայտ բերեց այս ամբողջ ներքին խոհանոցի հակասությունները, սրա մասին է խոսքը, այնտեղ և Նազարբայևը, և մասնավորապես Լուկաշենկոն աշխատում են հնարավորինս առաջ տանել ադրբեջանի շահերը, որը և Հայաստանին է, այսպես ասած, վնասում, և Ռուսաստանի շահերին է վնասում. Բայց այս հարցում Ռուսաստանը կարծեք, թե Հայաստանին չի պաշտպանում։ Դե, բայց նրանց էլ չի պաշտպանում։ Եթե հավատան ԶԱՍ-ի խոսքերին, հավանություն է տվել իր թեկնածությանը։ Գիտեք, դա ԶԱՍ ես նորից եմ ասում։ Ամեն դեպքում չի հերկել մինչև դա որոշիչ չէ, և դա կարևոր չէ, ես կարծում եմ, որովհետև Ռուսաստանը աշխատում է հնարավորինս պահել հավասարակշռությունը, որովհետև փլուզվելու դեպքում այդ կազմակերպությունը ամենաշատ այստեղ կարող է դա վնասել Ռուսաստանի ստրատեգիական շահերին, ինչպես նաև հայերի շահերին, հասկանում եք, և Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների առանցքը այդ կազմակերպության հենքն է կազմում, եթե չեղավ այդ համագործակցությունը, ընդհանրապես այնտեղ ոչինչ բան չի մնա։ Ռուսաստանը միգուցե հույս ունի, որ ի վերջո Հայաստանը վետո կդնի Բելարուսի թեկնածուի նշանակման համար, դրա համար չեզոք դիրքորոշումը բռնել։ Դա ես դժվարանում եմ իմ ասելու, բայց ինքը ամբողջ կանոնադրությունը այդ կազմակերպության շատ վատ է կառուցված, այնտեղ կա մի հոդված, կարծեմ 17-րդն է, որը պարտադրում է կոնսենսուսը, բայց կա նաև 12-րդ հոդվածը, եթե հիշողությունը չի դավաճանում, որը թույլատրում է փոքր ձևաչափով կատարել ընտրություն, այսինքն կարող է 3-4 անդամ լինել և ընտրել, հասկանում եք, բայց ես համոզված եմ, որ Փաշինյանը կգնա մինչև վերջ։ Այսինքն իր դիրքերը չի զիջի։ Իսկ ԶԱՍ-ը, երբ որ հանդիպում էր հապկանդամ մյուս երկրների հետ, Բելարուսի ներկայացուցիչը, Հայաստանի հետ չպետք է հանդիպեր, ինչի Հայաստան չեկավ։ Ես կարծում եմ, որ ոչ մեկը նրան չի սպասում Հայաստանում։ Ընդհանրապես ԶԱՍ-ը մեզ համար ընդունելի կոնֆիգուրացիա չէ, որովհետև նա կրթությունը ստացել է, ռազմական կրթությունը, գիտեք, ստացել է Ադրբեջանում, շատ ծերտ հարաբերություններ ունի ադրբեջանական զինվորական շրջանների հետ, և նման անձնավորությունը, ինչքան էլ որ ասեմ գլխավոր քարտուղարը որոշիչ ֆիգուրա չէ այնտեղ, բայց բոլոր դեպքերում նման անձնավորության
կողմից գլխավորել այդ կազմակերպությունը, մեզ համար հաճելի եւ ընդունելի չէ։ Եվ վերջո այդ թնջուկը ինչպես է լուծվելու, պարոն Ավասարդյան։ Կլուծվի, կտեսնենք։ Հնարավոր է այնուամենայնիվ գլխավոր քարտուղար չնշանակվի եւ պաշտոնակատար շարունակի մնալ Ռուսաստանի ներկայացուցիչը։ Հնարավոր է։ Եվ Ռուսաստանը գիտի, որ այ հենց այդպես է լինելու, է դրա համար առանձնապես ակտիվություն չի դրել։ Ըստ երևույթին, հա, Ռուսաստանի համար այդ տարբերակը ավելի ընդունելի է, քան թե ԶԱՍ կամ մի ուրիշ նման իրադրություն, որ գոյություն ունի հիմա։ Այսինքն մինչև Հայաստանի պարտականությունների ավարտը, մինչև այդ ժամկետի ավարտը կշարունակի պաշտոնավորել։ Հա, եթե այդպես լինի, կարող է, դա հնարավոր է, այո։ Իսկ տվյալ պարագայում, երբ որ ԶԱՍ-ը նման հայտարարություն է արել, ինչ պետք է աներ արտգործնախարարությունը կամ Հայաստանի արտգործնախարարությունը։ Ոչ, բանել չպետք է աներ, ինչ պետք է աներ։ Նա կարող էր ԶԱՍ-ի դեմ ինչ-որ նոտա ուղարկել։ Արտաքին գործերի նախարարությունը ուրիշ իրադրություններում պետք է իր դեմքը ցույց տա, ոչ թե այստեղ։ Որ իրադարձություններ, օրինակ, երբ որ Լուկաշենկոն որոշակի հայտարարություններ է անում Նիկոլ Փաշինյանի հետ, ինչտեղ է ասացեք, իհարկե, եթե կոպետության ղեկավարին առաջի դեմքին վիրավորում են բանավոր կամ գրավոր կամ որևէ ձևի, արտաքին գործերի նախարարությունը պետք է անմիջականորեն ունենա համապատասխան վերաբերմունք, այստեղ տարբեր ուրեմն վարիանտներ կարող են լինել, տարբերակներ, գոնե նրան այդ դեպքում պետք է կանչել արտաքին գործերի նախարարությունը, պետք է հրավիրի այդ երկրի դեսպանին, հա, եւ նրան բացատրի, թե ինչ է կատարվում, եւ դա ընդունելի չէ, ռուսերն ասում են «Ուիզվետնակավյոր»։ Պետք է նրան հրավիրել եւ ինչպես հարկն է նրան բացատրել, որ նման բաներ չի լինում միջպետական հարաբերություններում, որ նրանք իրավունք չունեն նման բանը, կամ գոնե նոտա տալ, համապատասխան նոտա, որի արանքում, տողերի արանքում ասվում է այն, ինչ որ պետք է ասվի։ Թերանում է արտգործնախարարությունը։ Հիմա ես դժվարանում եմ ասել, ու կարող է բաց է թողել դա, բայց դա պետք է արվեր, իմ կարծիքով դա պետք է արվեր։ Իսկ ընդհանրապես, ինչպես եք մեկնաբանում Ալեքսանդր Լուկաշենկոյի նման հայտարարությունները, դա սոսկ իր դիրքորոշումն է կամ իր ցանկությունը։ Ալեքսանդր, ես շատ եմ խոսել այդ մասին, Արմինե, Լուկաշենկոն իրեն պահում է ոչ վայել որպես պետության ղեկավար, եւ շատերը կարծում են, որ նա կամ ծաղրացուի դերը խաղում, կամ հասկանում է, չի հասկանում իր ասածը, բայց դրա բոլորի տակ կա շատ հավասարակշռված եւ շատ հերուն գնացող հաշիվներ։ Ինչ? Հայաստանի դեմ ուղված, ես համոզված եմ դրանում, ինչքան էլ ասի Հայաստանի բարեկամն, ի պաշտպանություն Ադրբեջանի։ Միայն խոսքերով չէ, տեսեք նրա զենքի մատակարարումը այնտեղ, պոլոնեզը, ծախելը եւ այլն։ Իսկ ինչպես է գնահատում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հայտարարությունն վերջին, թե Հայաստանի հետ մեր հարաբերություններում ոչինչ չի փլուզվել, Հայաստանը շարունակում է մնալ մեր ռազմավարական շատ բարձր, եւ սա սառը ցնցող է հակայաղապողության այն բոլոր ուրեմն գործիչների գլխին, որոնք երեք կամ առաջոր ասում էին, որ եկան նոր իշխանություն եկավ եւ փլուզեցին եւ ոչնչացրեցին հայ-ռուսական հարաբերությունները, այնինչ որ ասեց Պուտինը, դա նշանակում է, որ Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունները ոչ միայն գտնվում են համապատասխան բարձրության եւ մակարդակի վրա, այլ նա դա գնահատեց որպես ամենամտերիմ ռազմական գործընկերը տարածաշրջանում եւ ամբողջ աշխարհում, կարծեմ այդպես ասվեց, եւ այնտեղ շատ հետաքրքիր նյուանսներ կա, որ նոր մոտեցումներ կլինեն նոր փոփոխվող իրադարձության համաձայն, այսինքն դա նկատի ունի եւ Հայաստանում տեղի ունի, իմ կարծիքով Հայաստանում տեղի ունեցող փոփոխությունները, որ եկել է բոլորովին նոր իշխանություն եւ միջազգային աշխարհակղական այն մետամորֆոզները, որ տեղի ունենում աշխարհում այսօր։ Այդ դեպքում Վլադիմիր Պուտինը կամ Ռուսաստանը ինչի՞ չշնորհավորեցին Հայաստանին արտահայտությունների մասին։ Հարցը Ֆրանսիան շնորհավորեց, Մերկելը շնորհավորեց, այո, Ռուսաստան չշնորհավորեց։ Ռուսաստան չշնորհավորեց, եւ դրա շուրջը մինչեւ այս հայտարարություն, եւ Սիայութին դա պատասխանն էր այդ հայտարարությունների, որ արվում է, որ Ռուսաստանը նեղացած է եւ այլն։ Ես կարծում եմ, որ այստեղ
տեղի ունեցել զուտ ցերեմոնիայի կարգավորման հարց, ըստ երևույթին Ռուսաստանը մտածել է, որ քանի որ վերջնական չի ընտրվել վարչապետ, չեն շնորհավորել, չնայած ես կարծում եմ, որ պետք էր ամեն ինչ անել մեր եւ դեսպանությունների կողմից եւ համապատասխան ուրեմն արտաքին գործերի նախարարության կողմից, որ չուշանար այդ շնորհավորանքը։ Կարծում եք Պուտինը սպասում է մինչև Նիկոլ Փաշինյանը նշանակել։ Նաև կարող է պատճառներից մեկը։ Կարող է նաև այնտեղ, հասկանում եք, Ռուսաստանը հիմա եւ ընդհանրապես քաղաքականությունը այնպես է ընթանում երկու երկրների միջև, որ կարծես թե բարձր, ես նկատի ունեմ ղեկավարության, կարծես թե սպասում են տեսնեն, թե ինչ ուղղությամբ է Հայաստանը զարգացնելու իր հարաբերությունները։ Չնայած ես նորից եմ կրկնում, Պուտինի այդ հայտարարությունը բոլոր կետերը դրեց իրի վրա։ Պարոն Նավասարդյան, Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը հայտարարել էր, թե Հայաստանի հետ ավարտում ենք փաստաթղթի նախապատրաստումը, որը երաշխավորելու է այնտեղ օտարերկրյա զինվորականների բացակայությունը։ Ճիշտ է, Նիկոլ Փաշինյանը հերքեց, որ ինքը նախապատրաստումների մեջ է։ Արմին, այդ ձևի չի ասվել։ Խոսքը վերաբերում է կենսաբանական լաբորատորիաների մասին, որի շրջանակներում, այո, չհայտնաբերվեն կամ չլինեն օտար ռազմական ուժեր, որոնք կարող են օգտագործել, դա գիտեք ինչ է, լաբորատորիաներ են, որոնք զբաղվում են զուտ գիտական, հակա, ուրեմն, բիոլոգիական, հակա բակտերիալ եւ այլն ուսումնասիրություններով։ Այնտեղ ոչ մի ռազմական, ուրեմն, ծրագրեր չկան, որը նամանավանդ ուղված կլինի երրորդ պետության դեմ։ Այդ դեպքում ինչու է անհանգստանում Ռուսաստանը։ Ինչու է անհանգստանում Ռուսաստանն, եկավ ստուգեց, Ռուսաստանը չի անհանգստանում, այստեղ ընդհանուր հայ-ամերիկյան հարաբերությունների հետագա զարգացումն է Ռուսաստանին։ Իհարկե, իհարկե, համանավանդ Բոլտոնի այցելությունից հետո, որ եղան շատ հետաքրքիր հայտարարություններ նրա կողմից, մասնավորապես կապված զենքի մատակարարման հնարավորության հետ եւ Իրանի հետ, սա է Ռուսաստանին ամենաշատը մտահոգում։ Բայց դրան Հայաստանը տվեց շատ հաստատուն եւ միանշանակ պատասխան, որ մենք Իրանի հետ մեր հարաբերությունները զարգացնենք այնպես, ինչպես կար, որ մենք ձեզնից զենք չենք ուզում այսօր, եւ դա հնարավոր էլ չէ։ Եվ ընդհանրապես նրանք, ովքեր ասում են, որ Հայաստանը ուզում է մտնել ՆԱՏՕ, դա պարզապես քաղաքական ցնդաբանություն է, նման բան հնարավոր չէ։ Տեսեք, հարևան երկրում ինչ է կատարվում, քանի տարի է փորձում են եւ չեն կարողանում։ Վրաստանը նկատի ունեմ։ Հետո Հայաստանը չի մտնի ՆԱՏՕ, որովհետեւ Հայաստանը ՆԱՏՕ չի մտնի, Հայաստան դուրս չի գալու հապկից, դա շատ շատերի երազանքն է։ Ռուսաստանում էլ կան այդպիսի քաղաքական գործիչներ, օրինակ Սավելևը վերջերս հայտարարեց, հայտի քաղաքական գործիչ եւ դումայի դեպուտատ, որ Հայաստանը պետք է դուրս գա հապկից, մտնի ՆԱՏՕ, Ադրբեջանը պետք է մտնի, ուրեմն, հապկ։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է ամեն ինչ անել Հայաստանին մերկացնելու եւ Հայաստանին դնելու արվացի տակ։ Հայաստանը չի գնա նման հիմարությունների, հասկանում եք։ Բայց Հայաստանը խնդիր ունի հապկի արդյունավետությունը բարձրացնելու գործունեությունը ու հատկապես Հայաստանի խնդիրների մասին համարժեք արձագանք տալու առումով։ Բայց ամբողջ պատմությունները ինչի հետ է կապված։ Ինչ է Լուկաշենկոն այնտեղ զաս մաս, դրանք բոլոր դատարկ բաներ են։ Խոսքը նրա մասին է, որ հապկը բարձրանա այն մակարդակի, որ նրա բոլոր անդամները կատարեն այն գործառույթները, որ դրված է իրենց վրա, որպես ռազմական ալյանսի, ինչը կասկածի տակ է դրվում։ Ես անձամբ 10 անգամ ասել եմ այդ մասին, եթե վաղը որևէ բան լինի, բացի Ռուսաստանից, ոչ մեկի վրա մենք չենք կարող հույս դնել։ Ինչ է, Նազարբայևը զորքեր է բերելու այստեղ։ Անգամ ապրիլի 16-ին չբարեաճեցին արտահայտվել պատերազմական գործողությունների առիթով։ Այնպես ինչի մասին է խոսքը։ Հետո հնարավոր չէ զենք տալ, հասկանում եք, այն անդամին, որը քո դեմ է որպես անդամ այդ ուրեմն կազմակերպում։ Խոսքը վերաբերում է Բելարուսին եւ նաեւ Ռուսաստանին։ Հիմա մեր ամենամեծ խնդիրն այն է, որ Ռուսաստանը այդ զենք է տալիս մատակարարում կամ վաճառում Ադրբեջանին։ Ինչ որ կարելի է ասել, հնարավոր չի։ Ռուսաստանին ձեռնտու է կարծես թե եւ Ադրբեջանին եւ Հայաստանին զինել։ Ռուսաստանին ընդհանրապես ձեռնտու է պահել հավասարակշռությունը։ Մեզ համար ընդունելի չէ, որ Ադրբեջանը Ռուսաստանից զենք է առնում, որտեվ մենք Ռուսաստանի, ինչպես նույն Պուտինը ասեց, Ռուսաստանի ամենամտերիմ դաշնակիցն ենք։
са քաղաքականության մեջ ստեղծում է կազուսային իրավիճակ, հասկանում եք, նման բան շատ դժվար է պատկերացնել։ Հնարավոր համարում եք այնպիսի իրավիճակ, որ Ռուսաստանը դադարի Ադրբեջանին զենք մատակարարելուց, թե դա ավելի շուտ երազանքների դաշտ։ Դե մենք երազում ենք, բայց քաղաքականության մեջ ամեն ինչ հնարավոր է։ Դուք մի կարծեք, որ մյուս բոլոր ռազմական մեխանիզմներում ամեն ինչ շատ, այսպես ասած, երկնային երջանկության մեջ են։ Վերցրեք ՆԱՏՕ-ն։ ՆԱՏՕ-ն, որ մերոնք ասում են, ՆԱՏՕ մտնեն, սա անեն, նա անեն, ՆԱՏՕ-ն չկարողացավ առաջ առնել Թուրքիայի ագրեսիային 74 թվականին Հունաստանի դեմ, ավելի ճիշտ Կիպրոսի դեմ, 74 թվականին, այո, 38% Կիպրոսի գրավեցին փաստորեն, մինչև հիմա այնտեղ 10,000 ռազմական միավորում է նստած թուրքական, ոչ մի բան չկարողացան անել։ Վերադառնալով հապկում առաջացած խնդիրներին ու հատկապես Հայաստանի խնդիրներին, ինչ պետք է անի մեր իշխանությունը, կամ թեկուզ արտգործ նախարարությունը տվյալ պարագայում պետք է ձգտի ամեն կերպ պաշտպանել գլխավոր քարտուղարի պաշտոնում իր թեկնածության նշանակումը, թե ինչպես դուք եք նշում, դա այդքան էլ կարևոր չի։ Դե դա ես նորից եմ կրկնում, դա կարևոր չէ, այսինքն դա որոշի չէ, լինի Խաչատուրով, լինի ԶԱՍ, այնտեղ ուրիշ մակարդակով են հարցերը լուծում, բայց իհարկե մեզ համար ընդունելի չէ այնպիսի անձնավորության գլխավորել այդ կազմակերպությունը, ինչպեսին ԶԱՍ-ն է, եւ Հայաստանը մինչեւ վերջ պետք է շարունակի իր դիրքորոշումը հնարավորինս դրա առաջն առնելու համար, բայց Հայաստանի համար ես նորից եմ կրկնում, ամենակարևորը այն է, որ հնարավորինս հասնի փոփոխությունների այդ կազմակերպության ներսում իրար նկատմամբ ունեցող վերաբերմունքի, իսկ դա շատ բարդ հարց է, որտև այստեղ կան շատ մեծ քաղաքական խնդիրներ երկու այդ պետությունների համար, Նազարբայևը այնտեղ բոլորովին այլ ուղղությամբ է գնում, այնտեղ կա ուրեմն ամբողջ մուսուլմանական աշխարհի հարցերը, Ամերիկայի հետ նա ունի հարաբերություններ, որ ընդհանրապես հակասում է Ռուսաստանի հետ իր հարաբերություններին, նույնը հենց Բելարուսը, Բելարուսյան գիտեք ինչքան խնդիրներ ունի Ռուսաստանի հետ, մեկ-մեկ կարելի է թվարկել, եւ այնտեղ Ուկրաինայի հետ նրա համագործակցությունը, զենքի մատակարարում, եւ Ղրիմի վերաբերյալ, Ղրիմի հարցում նրա ուրեմն դիրքորոշումը, եւ այնտեղ գազի հետ կապված, սահմանների հետ կապված, մի խոսքով, երբ որ Պուտինը ասում է ամենամտերիմը Հայաստանն է, դա հենց այնպես չի ասվում, մենք նման խնդիրներ չունենք, բայց մենք պետք է կարողանանք շտկել այն սխալները, որ երկկողմ հարաբերություններում ունեցել են մեր նախկին իշխանությունները, դնել հավասարության նշան եւ կարողանալ այդ երկրի հետ աշխատել այնպես, ինչպես աշխատում են հավասար հարթության վրա գտնվող պետությունները, այլ ոչ թե սյուզերեն եւ վասալ, ինչպես եղել է։ Ինչու համար այդ հապկը ինչ է, նոր առաջացավ այդ բոլորը, բացարձակապես ոչ, այդ բոլորը կար 20 տարի շարունակ եւ համեստ կերպով լռում էին մեր առաջվա ղեկավարները, եւ ոչ միայն դա, տեսեք այս քանի օրը ինչ նոր հետաքրիր բաներ է բացվում կապված 16 թվականի ուրեմն ռազմական գործողությունների հետ, եթե դա իրոք այդպես լինի, դուք ուզում եիք այդ հարցը նկատի ունենք Արշակ Կարապետյանի, Արշակ Կարապետյանի հիմա նշանակում, հարցանշանակմանը չէ, հարցը նրանում է, որ հիմա այսօր նոր ինֆորմացիա անցավ, որ փաստորեն շատ լավ ժամանակին հետախուզությունը հայտնել է ամեն ինչի մասին, բայց հրամաններ չեն եղել։ Սա ինձ հիշեցնում է 41 թվականի հայերենական պատերազմը, երբ որ գերմանացիները հարձակվել էին, Ստալինն ասում էր՝ չկրակեք։ Եթե դա այդպես է, այն անձնավորությունը, որը պատասխանատու է դրա համար, պետք է անպայմանորեն ենթարկվի շատ խիստ պատժի, որտեւ սա արդեն ոչ Աշակ Կարապետյանը նշանակվել է վարչապետի խորհրդական։ Վարչապետի խորհրդական, հա, ես նկատի ունեմ 16 թվականի դեպքերը։ Այո։ Եվ սրանք քանի գնում, այսպես ասած, ոչ միայն այնտեղ հայտնվում է կոռուպցիայի հարցը 50%-ի եւ այլն, այլ ավելի լուրջ խնդիրներ եւ մեր հողերը կորցնելը, հա։ Հիմա տեսեք, անթադ ասում էին, որ փետրվարից մայիս ամսին այդ 11,000 ուրեմն հեկտարը փաստորեն այն ժամանակ է Նախիջևանի կողմից մենք կորցրել ենք, հա։ Հիմա ուզում են բարդեն այսօրվա իշխանությունների վրա, ինչ է սա նշանակում, բոլորը այն ինչ որ արվել է պետք է դրա համար պատասխան տրվի։ Շնորհակալություն, պարոն Նավասարդյան։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներ արտակարգ և լիազոր դեսպան Արման Նավասարդյանը։